Peace po amen. Sirire avadacianer aisor mets bahki yergrot giragi vor gkochvi ardaksman giragi anuna vertsutsadze asvaza shnchanagan ait trvaken ur gbatmvi te inchpes atam եւ այով սկսած մարդու մարդկային երջանիկ կյանքը ցավալի վախճան ունենա մեր նախա ծնողներու ադամի եւ եվայի տրախտեն արդարսումով։ Իբրև հետևանք աստծո պատվիրանները չլսելու եւ անհնազանդության արդարսման գիրագին խորունգ Եվ իմ մաստանից խորուրդը գբացա այդուդի այն շարագանը ուր գսվի, թուն ով դեղ նախ տրախդին մեջ, բուդվիր սուր օրենքը, ուր չվահեցին մեր նախածնոները, եվ արդիլված ուրեն ուդելով եվ ճաշագելով մեղկի ու մահվան տադավարդությունը եվ տարդությունը այդ բաճարով դեր շնորե մեզի, որ ճաշագենք բատվիրաններուտ կաղսությունը։ Հասված սիրելի ավադացիաններ, դի է զերկը ամեն տեսակ բարիքներով ըստեղծել է ետ, ըստեղծեց նաև մարդը, իբրև իր բոլոր ստեղծածներուն բսակը, եւ զայն տրավ տրախտի մեջ, յու օժդեց տրախտային պիտյանքի բոլոր հարմարություններով եւ ավելին տերապրեց անոր, որ այնուհետև սերնդակործե պազմանա եւ դիրե աշխարին, սակայն առանց մոդենալու պարի ու չարի գիտության այն ծարի, որ մի աստված ըսկուշացուց ծանոն տրախտի մեջ ամեն ծարի բդուղներեն գրնակ ու դել, բայց Բարի ու չարի ծարին մի մոդենակ, չարի ու ծարի մի մոդենակ, որով է դեղ եվ որ մոդենակ եվ ճաշակեք, այն բդուղը բիլի մերկանը, որ մի ասված ըսկուշացուց, տրախտին ամեն մենք ծարի բդուղ են գրնամ ու դեղ սիրերի ավադացիաններ, բայց բարի ու չարի գիտության ծարեն մի ուդե։ Ադամի եւ Եվայի արդարսումը սիրերի ավադացիաններ տրախտեն Աստծո բաժինատերուն հանդեպ անհնազանդության պատճառով մեզի մտածել այսօր Բուդա կյանքի որոշ ճշմարտություններու մասին։ Առաջին ճշմարտություն, գտեսնենք Աստծո կուրկուրանքին եւ սիրո հարաբերաբար մարդու բոլոր անհնազանդության ցուցած այն բարբերությունը, արգիլված բարի ու չարի դիպության ձարին բդուղովը ճաշակումով։ Երկրորդ ճշմարտությունը ցույց կտրվի Ադամի եւ Եվայի ինքնարտարացումի ճիգով, որով միշտ կփորձեն ուրիշները մատնանշել, իբրև իրենց անհնազանդության պատասխանալու։ Մարդ արարածը, սիրելի ավադացիաններ, միշտ փորձած է ուրիշը մատնանշել, որպես իր սխալի եւ մեղքի պատասխանալու։ Ես սիրելի ավադացիաններ, մարդու մեջ շատ այնքան ուժեղ եւ զորավոր եւ մին ժամանակ շեշտված, որ այն մարդը չի գնար տեսնել իր սխալը, չի գնար ընդունիլ իր սխալը, չի գնար տեսնել իր սայտակումը եւ նույնիսկ ուրիշներուն սայտակումի պատճառ դառնալ։ Երրորդ ճշմարտությունը այն է, որ ամեն մեղք սիրելի ավադացիաններ ունի իր համապատասխան պատիժը, որ որքան ան ծանր լա նաեւ մի ժամանակ հատեն դասյարագիչ եւ ուսանել։ Արդարացման գիրելի սիրելի ավադացիաններ, խորուրդը կգայանա մարդու անհնազանդության, մեղքի աշխարհ մուտքի փորձելու իրականության։ Կտեսնենք Պողոս Արաքյալը
Roma έτσι νερούν και βοβάτς το χτύμ μέτς. Γεσέ, βοβός αρακιάλ μέκ, μαρτού μπατζαρόβερ, βορ μέχ ασχάρ μεδάφ. Եվ մեղքի բաճարովա աշխար մտավ մահը։ Եվ այսպեսով մահը դիրեց բոլոր մարդկանց, որովհետև բոլորնալ մեղք գործեցին նույն ժամանակ։ Մարդը որպես Աստծո ստեղծված արարած միշտ գոչված է ամբողջ էության ապրելու Աստծո կամքին համաձայն և հետևելու անոր պատվիրաններ։ Աստված մի կողմին բաճեց մեր նախածնողները, սակայն միս կողմին ուսատրեց սանդ, որ օրնը ղրգե իր զավակը, որ ճախճախե օծին գլուխը և իրականացն է մարդուն իրական բրգությունը ետ տարնալով տեպի Աստված և տեպի իրական գյանք։ Այս Աստվածային խոսումը սիրելիաբադացյաններ իրականացավ Աստծո որդուին աշխար տալով և մարդության մեղքերը ազատելու գարելություն տալով, որ իր մեջ Աստվածային անարատ մեր պատկերի վերահաստատումով, որով ան ստեղծված էր։ Սիրելի հավատացյալներ, այսօրվան շարականի բարերով մեր խնդրանքը մոտեցնենք մեր բրչին Հիսուս Քրիստոսին, հայցելով միշտ կտություն և ողորմություն, որպեսզի գարենանք կրգվիր մեր մեղքեն Աստվածը հաջո կյանքի համար։ Դեր սե շարականը թուն որպու առաջական սիրույթ կտութենեն չզրգեցիր ատամի որդիները, այլ դարձյալ կյանքին տարնալու հույսը շնորեցիր, որով ելովկը անմահությունը վերապոխեցիր որնեն կեզ։ Թուն որ փորձության մեջ մեր բնության հաղթեցիր դամավորվոցին, որով ատամի որդիներում իշխանություն դվիր չար վիշավին գլուխը ճախճախելու գորնենք կեզ։ Ամեն։